2021 թվականի մարտի 22-ից 28-ն հաջորդ ժամանակահատվածում Արտակարգ իրավիճակների պետական ծառայության ճգնաժամային կառավարման կենտրոնում գրանցվել է 728 հաղորդում, ինչэл նախորդ շաբաթվա համեմատ նվազել է 211-ով։ Անցած շաբաթվա ընթացքում նվազել է նաև հրդեհի դեպքերը։ Գրանցվել է 8 հաղորդում, որից 1 նոժանդակ շինությունում, 3 նախանոցներում եւ աղբակույտերում, 4-ը 4 չոր խտատարածքներում։ Փորձ է ցույց է տվել, որ օթիջերմաստիճանի բարձրացման հետ հիմնականում խաղացների անզգուշությամբ համպաճառով ավելանում են բաց տարածներում եւ անտարանին գոտիներում հրդեհի բռնկման դեպքերը Անցած շաբաթ ծառայության տնորեն գնդապետ Մեխակար Զումանյանն ընդունել է Ռուսաստանի Դաշնության Արտակարքիրավիճակների նախարարության հավաքական խմբի ավակ գեներալ-մայոր Վլադիսլավ Գադեևի գլխավորած պատվիրակությունը։ Գործընկեր կառույցների միջև ստեղծվել է օպերատիվ 3 խումբ, որոնք են կնդրկված են ինժեներահետախոսդական, սակրավորական աշխատանքներով, հումանիտար առաքելության ծրագրերով եւ ամտանգության ակտառումներով հերթապահ ծառայությունում։ Համատեղ աշխատանքի ողնարկը տրվել է այսօր։ Շաբաթվա ընթացքում Արտակարքիր Ստեփանակերտում եւ հարակից տարածքներում, Մարտակերտի եւ Մարտոնու շրջաններում շարունակել են զենք-սինամաթերկի հայտնաբերման, դրանց պահեստավորման կամ վնասածացման գործընթացը։ 7-օրյա ժամանակահատվածում հայտնաբերվել են 96 հատ հրթիռակասետային ռումբ, հրետանու 168 արկ, 10 հատ նռնականետի նռնակ, հակահետևակային 1 ական փոքր դրամաչափի 1800 հատ փամփուշտ, 228 հատ թնդանոթի պայթուցիչներ, 16 հատ зерքի նռնակ։ Շապատվան ընդհանձում գրանցվել է մեկ արտագարգ պատահար։ Մարտակերտում յուղատտեսական աշխատանքներ կատարելու ժամանակ տ тракտորով ականի վրա պայթել է մեկ քաղաքացի։ Շարքից դուրս եկել յուղ տեխնիկան, բարեբախտաբար քաղաքացու կյանքին վտանգ չի սպառնում նա բուժում է ստանում բժշկական կենտրոնում։ Շապատվան ընդհանձում ներքին գործերի նախարար Կարեն Սարգսյանի հրամանով եւ ցարայության ղեկավարի հասարարության արտագարգ իրավիճակների պետական ցարայության բոլոր ստորաբաժանումներում վերսկսվել են ուսումնական վարժություններն ու պարապմուն բաժանման ֆերկարարջոկատները շาวնակում են արցախի վերազգողությունից դուրս գտնվող տարածներում իրականացել զովա ձինցարայողների եւ քաղաքացիական անձանց աճյունների մինչ այսօր հայտնաբերվել է 1524 աճյուն նախնական տվյալներով 25-ը քաղաքացիական անձիք է.